տասնյակ դպրոցներ, հարյուրավոր դպրոցներ բան չունեն, մարզադահլիճ չունեն, որ երեխեքը բան ֆիզկուլտուրա անեն։ Բա դրա համար սերունդի կեսը ինչքան հիվանդությունների ցանկ կա, պետք է բան լինեն, այդ հիվանդությունների ցանկին համապատասխանեն։ Բա Ղարաբաղի մասին գոռալով չի։ Արձագանք։ Այո, մենք չենք շարունակելու Ղարաբաղի շարժում։ Ուզում եք թռեք վերև, ուզում եք իջեք ցած։ Արձագանք։ Եվ ասում եմ, էլի ասում եմ պաշտոնապես, այդ տեսեք այսօր ազգային ժողովի նիստ է, եւ ես որպես Հայաստան, ասում եմ, դա Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումն է։ Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումն է։ Եթե Հայաստանի ժողովուրդը համաձայն չլինի իմ այս դիրքորոշման հետ, ես վաղը, վաղը չէ մյուս օրը, մյուս օրը, որևէ պահի կդադարեմ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ, դուք կդառնաք Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ կգաք այս ամբիոնից բան կանեք։